Երիտասարդ աղջիկը պաշտպանության նախարարի օգնական նշանակվել է, թե ոչ։ Եվ եթե այո, ապա ինչպես պետք է նա օգնի պաշտպանության նախարարին։ Ոսում է 21 տարեկան երիտասարդ։ Ինչ նշանակություն ունի։ Պաշտպանության նախարարի օգնականը պետք է զինվորական լինի։ Ես ինքս զինվորական չեմ եւ պաշտպանության նախարարի տեղակալն եմ։ Եվ իմ արչեր դրված խնդիրները ես կարծում եմ, որ կարողանում եմ լուծել։ Դրական սահմանից ինչ հարցնում ենք, չեք պատասխանում, բան սա։ Գներեք, դուք որովհետև զինված ուժերից եւ պաշտպանության նախարարությունից այդքան էլ տեղեկացված չեք։ Դե դուք լսեք ասեմ։ Ընդհանրապես զինված ուժերի ղեկավարումը իրականացում է գլխավոր շտաբի կողմից։ Իմ պաշտոնը քաղաքական պաշտոն է։ Եվ ես ձեզ տալիս եմ տեղեկատվություն այնքան, որքան կարող եմ եւ որքան անհրաժեշտ է։ Հետևաբար, պաշտպանության նախարարի օգնականի զինվորական գիտելիքներ չունենալը դա որևէ խնդիր չի կարող ստեղծել։ Գնեք, դուք հաստատում եք, որ ոչ մասնագիտություն, հա, ոչ կյանքի փորձ ունի։ Ոչ, ես մի բան ասեմ, այնպես չի կարելի այդպես արտահայտվել։ Դե ի՞նչ, 21 տարեկան կյանքի փորձ է կանոնը։ Ոչ մասնագիտական, ոչ կյանքի, ոչ ինչ գիտեք մասնագիտական ունի թե չունի։ Դե կարծրատիպերը կոտրեք։ Լավ, շնորհակալություն։ Սպეციფიկ ոլորտ է կառավարչական աշխատանքի իրականացում եւ յուրաքանչյուր օգնական իր ղեկավարին հիմա այստեղ ազգային ժողովում օրենսդրական նախաձեռնություններով են հանդես գալիս։ Պարտադիր բոլորը իրավաբաններ են։ Իրավաբաններ են բոլորը։ Ոչ, իրենց օգնականները մեծ փորձ ունեցող մարդիկ են։ Դուք ձեր հարցի պատասխանը գտնելու համար շնորհակալություն։ Ես դեռ հարցի չեմ տվել։ Վերջին 10 գերին, որոնք որ վերադարձան, տեղեկացություն կար այն մասին, որ Հունգարիայի միջնորդությամբ են վերադարձել, լսեք, ներողություն։ Մենք Հունգարիայի հետ դիվանագիտական հարաբերություններ չունենք, ինչպես է ստացվել, որ եղել օրնակ ինչպես է նրանց միջնորդությամբ եղել կամ նրանց օգնության պատճառությամբ եղել հնարավոր եղել վերադարձնել նրանց, ասեք։ Տեղեկատվությունը տրամադրված է եղել, ամբողջ համացանցում գրված է, թե ինչպես։ Մնացածը կարծում եմ պաշտոնական պարզաբանում չի եղել։ Ես եմ պաշտոնատար անձը չեմ, որ պետք է պաշտոնական պարզաբանում ներկայացնեմ եւ մի տվեք հարցեր, որի պատասխանները ինքներդ ունեք։ Պարոն Սարգսյան, եթե Թուրքիան Ադրբեջանը խաղաղության դարաշրջանում սկսում է, շնորհակալություն։ Կարելի է մի քիչ պատասխանեցիք, կարելի է, որ եթե խաղաղության դարաշրջանը սկսում Թուրքիան եւ Ադրբեջանը, ձեզ համար են կարելի է, որ գրակում են հայկական գյուղերի ուղղությամբ։ Մենք ապրում ենք մի տարածաշրջանում, որը կայուն չէ։ Եվ ինձ համար են կարելի է, որ կարող են լինել եւ գրակոչներ։ Բայց եթե իրենք խոսում են, որ դրական ազդակներ են ուղարկում, նշում եք եւ խաղաղության դարաշրջանը ուզում սկսել։ Իսկ դուք պատերազմող երկրի տեսել եք, որը որ խաղաղության մասին չի խոսում։ Բոլորն են խոսում են։ Այսինքն ձևական այլ հարց է, ես չեմ ասում ձևական թե չձևական։ Բոլոր երկրներն են խոսում են խաղաղությունից։ Սակայն ոչ բոլորն են իրական խաղաղություն տենչում։ Մենք իրականում Հայաստանի Հանրապետությունն ուզում է բացել խաղաղության դարաշրջան։ Ինչի ուղղությամբ քայլեր ձեռնարկում են։ Պաշտպանության արտակտավությանն անցնում է անպետք հրթիռների գործով, սա խնդրահարույց չէ՞։